Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ պարոն Կարո Եղնուկյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Եղնուկյան։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Ես եմ շնորհակալ, ստուդիա, եւ մենք զրուցելու ենք, ուրախ եմ։ Իտալիայի մինիստրների խորհրդի նախագահ Մելոնիի խոսքից եմ ուզում սկսել մեր հարցազրույցը։ Նա հանդիպել է իր նախարարների, ուրեմն, հետ եւ ասել հետեւյալը. 2025 թվականը դժվար տարի էր մեզ բոլորիս համար, բայց մի անհանգստացեք, հաջորդ տարին ավելի վատն է լինելու։ Այո, դուք էլ եք ժպտում, դա բոլորիս է վերաբերում, ոչ միայն Իտալիային է վերաբերում, եւ ես այսօր տեղեկացա, որ Ազգային ժողովրդական բևեռը եւս դա նկատել է, դե կատակի եմ տալիս, բայց հասկացա, որ դուք հունվարի 5-ին եւ 6-ին հայտարարել եք թելեթոն դրամահավաք, բայց գրել եք հետեւյալը։ Ազգային ժողովրդական բևեռի հայտարարությունից եմ մեջբերում։ Հայաստանը կանգնած է իր նորագույն պատմության ամենավտանգավոր ճակատագրական պահերից մեկի՝ աղետի եւ վերածննդի ճամփաբաժանին։ Մեր հայրենիքը վերապրում է ոչ միայն տարածքային ու անվտանգային ճգնաժամեր, այլ նաև ինքնության խորը ճեղքվածք։ Այսինքն, եթե Իտալիայի մինիստրների խորհրդի նախագահը նշում է, որ բոլորի համար է դժվար, մենք ասում ենք, այո, մեզ համար դժվար է, ինչպես եւ բոլորի համար, բայց մենք նաև մեկ այլ խնդիր եք դուք մատնանշում՝ ինքնության խորը ճեղքվածք։ Համեցեք։ Այո, այո, մենք հայերս տարբեր ենք, ուրիշ ենք, չէ՞։ Մեզ հայ են ասում։ Այո, մենք ունենք ինքնության ճգնաժամ, եւ այդ ինքնության ճգնաժամը, բացի նրանից, որ ամբողջ աշխարհով մեկ բոլոր ազգերի մոտ բոլոր ժամանակներում ինքնության հարցերը միշտ բարձրանում են։ Մեր տարբերությունը նա է, որ այսօր մեր ինքնության ճգնաժամը արհեստականորեն իշխանությունների կողմից, մեր թշնամիների կողմից թելադրանքով կատարվում է։ Ինչ եմ ուզում ասեմ, սա ավելի կոնկրետ ասենք, փաստորեն Էրդողանն ու Ալիևը, Փաշազադեն էլ հետ միասին, պարտադրում են Նիկոլ Փաշինյանին, որպեսզի այնպիսի արհեստական խնդիրներ ստեղծել հայերի մեջ, հայ ազգի մեջ, եւ ոչ թե միայն Հայաստան, սա ամբողջ հայ ազգի մասին է խոսքը, որպեսզի մենք ունենանք ինքնության խնդիր, որպեսզի մենք մեզ սկսենք հարցականի տակ դնել, թե ճիշտ ենք անում, 1700 տարի մենք քրիստոնյա էինք, դա ճիշտ էր, կարող քրիստոնյա չլինեինք, մուսուլման լինեինք, ավելի լավ էր։ Հիմա ինչ ա եղել, ինչքանով են վատ, ասենք թե մեր հարևան մուսուլման երկրների ժողովուրդները, ինչու մենք դիմադրեցինք, ինչ Վարդանանց, արժեր դա, բարոյական հաղթանակ տարանք, բայց պատերազմի դաշտում կորուստ ունեցանք, այդ բարոյական հաղթանակը սուտ բան է, ինչ Արարատ, հեն Արագածը կա, ինչ Մեսրոպ Մաշտոց գրքերի մեջ, ինչ Մեսրոպ Մաշտոց, QR կոդը դիր, կտեսնես։ Սրանք եկեղեցին իհարկե գանք։ Այս եկեղեցին ընկել են հիմա մի քանի հոգևորականների բարոյական կերպարը մեջտեղ հանելու կամ ստեղծելու կամ ցեխ շպրտելու, ինչպես ուզում եք նայեք, այս սա ամբողջ դնում եմ այդ արհեստական ինքնության հարցը խարխլելու։ Հային թուրքերը շատ լավ հասկացան, հասկացել են, իմիջիայլոց մեր թշնամիները մեզ ավելի լավ գիտեն, քան թե մենք։ Նրանք շատ լավ գիտեն, որ Հայաստանը կարող է պետականություն չունենալ, բայց եկեղեցին այդ ազգին, այդ ժողովրդին կպայի մեկ բռունցքի մեջ, այսպես ասած, եւ կպատրաստի դիմադրականություն կամ, ինչպես իրանք են ասում, ռևանշի։ Այսօր թուրքի, եւ թուրք ասելով մենք եկեք հասկանանք Թուրքիա եւ Ադրբեջան միասին։ Այսօր նրանց միայնակ վախը նա է, որ հանկարծ հայերը ռևանշի չդիմեն, որովհետեւ իրանք շատ լավ գիտեն, որ հայը որ կատաղեց, էլ ռևանշ, ռևանշ, թուրք, ադրբեջանցի բոլորին կսրբի, կտանի։ Իրանց վախը սա է, եւ իրանք հասկանում են, որ ամեն ինչ քանդել են, պետականությունը արդեն քանդել են Հայաստանի, մնացել է միայն եկեղեցին, որ կարող է, գոնե պատմականորեն, եթե մենք հետ գնանք նայենք, եկեղեցին կարող է հայ ժողովրդին համախմբել եւ այսպես ասած, այդ ռևանշը կազմակերպել։ Եվ սա հարցումներն էլ են նույնպես այն մի քանի հարցումներ, որ արեցին Հայաստանում, եկեղեցին ուներ 70% հավանություն, Նիկոլ Փաշինյանը իր իշխանությամբ ուներ 12-13%։ Շատերը խոսում են այն մասին, որ ոչ, սա եկեղեցու դեմ չէ, եւ դա խեղաթուրում եք դուք բոլորդ, ով ասում եք, որ սա արշավ է եկեղեցու դեմ, սա արշավ է հեղինակազրկված կամ եկեղեցին հեղինակազրկող որոշ քահանաների եւ որոշ եկեղեցու սպասավորների դեմ։ Գիտենք այս խոսույթը։ Հիմա դրան ինչ եք պատասխանում։ Հա, պատասխանը շատ պարզ է եւ բոլորի համար շատ հասկանալի է, երբ որ լսում են։ Կարող է մտներովը չանցնի, հիմա ինչ որ ասում եմ, բայց հենց որ մարդկանց ես, որովհետեւ սա անձնական փորձով եմ ասում, երբ որ մարդկանց ես այդ հարցի պատասխանը տալիս եմ, ասում են, հա, գիտես, ճիշտ ես։ Ինչն է այստեղ ճիշտի հարցը։ Առաջի օրվանից, երբ որ կաթողիկոսը ընտրվեց, հենց առաջի օրվանից մենք հիշում ենք ինչ օր էր դա, չէ՞։ Հոկտեմբեր 27, Վազգեն Սարգսյանի 20 միլիոնը, թե չեմ անում ինչը, փողերը, այն ժամանակվանից խոսքը գնում էր, որ կին ունի, երեխա ունի, որ ինքը լավը չէ, եւ այլն, եւ այլն։ Լուիս Սիմոնի հետ առնչությունը առնչությունը եւ այլն, եւ այլն։ Այս բոլոր պատմությունները գոնե այն հայը, որ մի քիչ հետաքրքրված է, լսել է։ Դու չէի կարող չլսել։ Դե դա որովհետև պայթյուն եղավ։ Այո։ Հենց հոկտեմբերի 27-ին 1999 թվականի այդ օրը մենք ոչ միայն, այո, խորհրդարանի ֆիզիկական պայթյուն եղավ։ Իսկապես, եւ ֆիզիկական եղավ, եւ մենք բոլորս շոկի մեջ շոկի մեջ էինք, որովհետև հենց այդ օրը մի ուրիշ բան կա, մենք փոքր ազգ ենք։ Մեր մոտ բիսեդկաներում այն փչացած հեռախոսները շատ արագ են աշխատում։ Եվ ինֆորմացիան Հայաստանում շատ արագ է տարածվում։ Ես սովետական ժամանակների ծնունդի մարդ եմ եղել, 59 թվի ծնունդ եմ։ Ու այն ցենզուրայի տակ մտած պետականությունը, որտեղ ոչ մի գողության մասին, մարդասպանության մասին կամ այլանդակության մասին չէիր կարդա թերթերում, սովետական Հայաստանի թերթում չէր գրվում, բայց ժողովուրդը բոլորը գիտեր, որ Պողոսը Պետրոսի հետ ինչ են արել եւ այլն եւ այլն։ Եվ ուզում ասեմ, որ մեր մոտ ինֆորմացիայի պակասը, մեր բեսեդկաները եղել են ինֆորմացիոն կենտրոններ եւ ցանցային աշխատել է այդ բեսեդկայի։ Ուզում եք ասեք, այն ինչ որ այսօր խոսվում է, մենք 99 թվականից դեռևս գիտեինք։ Այո, գիտեինք եւ լսել էինք։ Եվ Նիկոլ Փաշինյանն էլ գիտեր եւ լսել էր։ Բայց եկեք չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը իր տիկնոջ հետ միասին, չեմ տիկինն է համարվում, թե չէ։ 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 Այն պրառեխով շորը կարե, որ դա կապ չունի, բայց հա, կապ չունի, բայց այս շորով գնացել էր կաթողիկոսին, կաթողիկոսին էին ամուսնացած չեն։ Այո, չէ, բայց ես ուզում եմ կերպարը, պատկերը նկարագրեմ, այդ ճեղքվածքով երկար շորը, ոտքերը ոտքերին գցած, կաթողիկոսի դեմը նստած։ Մի հատ այդ պատկերը դուք պատկերացրեք, ուրեմն ինչ մեսեջ է դա ասում, թե ասում է կաթողիկոս, դու կին ունես, երեխա ունես, ես էլ իմ կինն է։ Լավ, ասենք թե։ Ու եւ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ չէր իմանում կին եւ երեխայի մասին։ Դա այդքան մեծ խնդիր էր մեր ինքնության, պետականության հետ կապված։ Ոչ, իհարկե ոչ։ Եւ ինքը շատ լավ գիտեր։ Եւ ինքը երբ որ կաթողիկոսի հետ միասին հանդիպում էր եւ ձեռքն էր համբուրում կամ չէր համբուրում, կարևոր չէ դա, այն ժամանակ չգիտեր, գիտեր։ Հետևաբար, երբ որ դու դրա մասին մինիմում 7 տարի առաջ գիտեիր քո իշխանության օրոք, եւ դու դրա մասին ոչ մի բան չասեցիր, հարց է ծագում։ Ես չեմ մեկնաբանություն, հարց եմ տալ, թե ինչու հիմա։ Ինչը, ինչ փոխվեց հիմա։ Պատասխանը ինքնությունը արհեստականորեն քայքայելու հարց է դրված։ Իսկ ինքնությունը քայքայելու համար դու իրավական դաշտում չես կարող գործել, դու պետք է բարոյական դաշտում, որովհետև ինքնությունը բարոյականի վրա է, բարոյականն է ազդում ինքնությանը, ոչ իրավականը։ Հետևաբար, եթե նա Գարեգին Բ-ի նկատմամբ քրեական գործ բացեր, որ եկեղեցու կամ ժողովրդի փողերը հափշտակել է, շվեյցարական բանկում է պահում, ես դա կհասկանայի որպես պետության մոտեցում, որտեվ այսպես կամ այնպես եկեղեցին ճիշտ է, անկախ է, պետք է ճնշում չունենա, բայց հարցեր կան, որ պետությունը պետք է վերահսկի։ Եւ եթե Գարեգին Բ-ն այդ ժողովրդի հավաքած փողերը աջ գրպանից ձախ գրպանն է դնում, հետո է տանում է շվեյցարական բանկ է դնում, ես կպահանջեի, որպեսզի Նիկոլ Փաշինյանի կամ Պողոս Պողոսյանի իշխանությունները քրեական գործ բացեն եւ ոչ թե ցեխ շպրտեն, մեղավոր ճանաչեն, դեռ մարդը անմեղ է, մինչեւ որ ապացուցված է, որ մեղավոր չէ, հավաքեք գործը, ունեցեք 100%-անոց փաստված հանցագործություն, դիմեք դատախազություն եւ գործը տարեք դատարան, բայց իրենք դա չեն անում։ Իրենք հասկանում են, որ դա չեն կարող անել, որովհետեւ չունեն այդ փաստերը։ Հիմա որ փաստը ունենալ, չունենալը կապ չունի դեպքը եղել է թե չի եղել։ Այո, կարող է պատահի Գարեգին Բ-ն Շվեյցարիայի բանկում փող ունի, որը իրենը չէ, բայց եթե դու դրա փաստը չունես, ավելի լավ է բերանդ փակ պահես, ոչ թե կեղտոտ բոլշևիկյան մեթոդներով, ցեխ շպրտելով, ԱԱՑ-ից բաներ տալով, ինֆորմացիա փոխանցելով, այդպես չեն գործում ժողովրդավարական բաստիոն երկրներում։ Ժողովրդական բաստիոն երկրում ապացույցը բերում ես, դնում ես դատարանի առաջ, 100%-անց ապացուցում ես, հետո էլ նստացնում ես բանտ։ Հիմա իրանք դա չարեցին։ Հետևաբար իրանք ունեին բարոյական հարվածը, ասպես ասած, որ պղծված են, չեմ անում ինչ են, ամուսնացած են, երեխա ունեն եւ այլն եւ այլն։ Դա ինձ հետ չի հետաքրքրում եւ մեր ժողովրդին է պետք է չհետաքրքրի, թե Գարեգին Բ-ն քանի հատ կին ունի եւ քանի հատ երեխա ունի։ Պարոն Եղինկյան, բայց այդ ամենը, այո, ձեր տեսակետը պարզ է, բայց հարցը նորից վերադառնում ենք եկեղեցու դեմ է ուղղված, կներեք, որ ես այս հարցի վրա ուշադրությունը ձեր դարձնում եմ, որովհետև հանրության մեջ հիմնական վիճաբանությունը դա է, եկեղեցու դեմ է ուղղված, թե եկեղեցուն են հեղինակազրկում, թե եկեղեցուն հեղինակազրկողների դեմ է պայքարը։ Այդ հիմնական մեր այսօրվա վեճն է ժողովրդի մեջ։ Ես սկսեցի ասել, բայց ճիշտ է, ես միտքը չվերջացրեցի։ Ասել է, որ եթե եկեղեցու դեմ չէ սա, սա պետք է արվեր, եթե խոսքը Գարեգին Բ-ի մասին է, 7 տարի առաջ, 30 տարի առաջ կարային այս հարցը մեջտեղ բերեին։ Եթե իրանք 30 տարի այդ բարոյական կողմը պաշտոնապես չեն հայտարարում, եւ հիմա են սա պաշտոնապես ամեն առավոտ Նիկոլ Փաշինյանը արտանում է, խոսում է կտրիչը երեխա եւ կին ունի։ Բա առաջ ինչու չէր ասում։ Այս հարցի պատասխանն է, որ ես տալով ասում եմ, որ այո, պայքարը եկեղեցու դեմ է, որովհետև եթե պայքարը լիներ Գարեգին Բ-ի դեմ կամ մույսի դեմ, դա կանեին ժամանակին։ Ինչու այսօր ինչ էր այդ բանի Քոջոյանը, Բենտլին։ Այդ ինչպես եղավ, որ Բենտլին այսօր Հա, Բենտլիով են ճանաչում, ինչպես եղավ այդ Բենտլին, որը իմ կարծիքով ամենաբացասական կերպարն է այսօր հայոց եկեղեցում, ես նրանից ավելի վատ կերպար չեմ պատկերացնում, ճիշտն ասած։ Ինչու այդ Բենտլին այսօր անցել է Նիկոլ Փաշինյանի կողմը եւ կատարում է Նիկոլ Փաշինյանի հրահանգները, մյուս 10-ի հետ միասին։ Հիմա ես վստահ եմ այն 10-ի մեջ մարդիկ կան, որոնց նկատմամբ այնպիսի կոմպրոմատներ ունի ԱԱՑ-ն եւ Նիկոլ Փաշինյանը, եւ չմոռանանք, որ ԱԱՑ-ն այսօր դարձել է Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործիքը։ Այո, Մելոնին ասում է, բոլորի համար է դժվար տարի, եւ մենք հասկացանք, որ ճգնաժամ է ապրում, ճգնաժամ է եւ քաղաքական, եւ դուք տվյալ դեպքում ասում եք, ներսում էլ ունենք ճգնաժամ։ Դա ոչ միայն մերն է, այլ ամբողջ աշխարհն է, եւ այն իրողությունները, որոնք տարբեր երկրների ներսում են կատարվում, հարցնում եմ, կապ ունեն այն, ինչ որ հիմա մեզ մոտ ներսում կատարվում է, այն նրա հետ, ինչ որ ամբողջ աշխարհում է կատարվում։ Դուք ասացիք, այո, ուզում են կոտրեն հայ ժողովրդի կամքը եւ կոտրելու ուրեմն ձևերից մեկն էլ եկեղեցու դեմ ինքնությունն է։ Եկեղեցին է ինքնության մաս է։ Այսինքն դուք համարում եք, որ սա ներ հայաստանյան խնդիր չէ։ Այն ինչ հիմա մենք տեսնում ենք Նիկոլ Փաշինյան, կաթողիկոս մենակ այդ թեման բարձրացրեցիք, դա դիտարկում։ Այո, ներհայաստանյան չէ, բայց միաժամանակ ես կուզեմ այստեղ ճշգրտել, որ սա ինչպես մեկ-մեկ հայերի մոտ ընդունված է ասել, աշխարհի մեծերը ուզում են Հայաստանը վերացնել։ Ոչ, աշխարհի մեծերը Հայաստանը չեն ուզում մեծացնել։ Աշխարհի մեծերին դա չի էլ հետաքրքրում։ Այստեղ մենք պետք է հասկանանք, որ թուրքական մոտեցումն է։ Իսկ թուրքերի հետ դու կարող ես միացնել նաև ռուսերին։ Ինչի համար։ Ոչ թե որովհետև ռուսերը ունեն նույն նպատակը, ինչ որ թուրքերը։ Թուրքերը ունեն հետևյալ նպատակը՝ հայերին ոչնչացնել, հայկական պետականությունը վերջնչացնել։ Ռուսերը նույն նպատակը չունեն։ Ռուսը կուզենա հայկական պետականությունը օգտագործել իր շահերի համար, հայերին էլ օգտագործել իր շահերի համար, տալ հայերին արտոնություններ, որպեսզի Կազանում եւ չեմ անում որտեղ հայերը առևտուր անեն եւ այլն, որպեսզի Ռուսաստանի, ռուսական կայսրությունը ավելի բարելավի, սա ռուսի մոտեցումն է։ Նրանք մեր նկատմամբ, այսպես ասած, այդ թշնամանքը չունեն։ Իսկ ինչու չունեն։ Որովհետև գիտեք ինչն է հետաքրքիրը, խոսում են հրեաների ցեղասպանության մասին, չէ՞։ Եւ համեմատում են հայերի ցեղասպանության հետ։ Մեծ տարբերություն կա։ Մենք ոչ թե ցեղասպանվել ենք, այլ թե մենք հայրենազրկվել ենք։ Գերմանիայում ապրող հրեան չի հայրենազրկվել, նա ցեղասպանվել է։ Իսկ հայը, բացի նրանից, որ ցեղասպանվել է, նաև հայրենազրկվել է։ Եվ այս հայրենազրկվելու պատճառը նա է, որ այդ նույն կետում, այդ մեկ քառակուսի մետրում հայն ու թուրքը միաժամանակ չեն կարող ապրել։ Սա բացառվում է։ Ոչ թե որովհետև մենք հայերս մեր հարևանների հետ չենք ուզում ապրենք եւ այլն, ոչ, դա սուտ է։ Մենք խաղաղասեր ժողովուրդ ենք։ Մենք այն ժողովուրդն ենք, որ եթե դու ինձ մի բան չարեցիր, ես քեզ չեմ պատասխանի։ Հենց որ մեզ ցավացնում են, մենք հակադարձում ենք։ Իսկ այսօր այնպես է, որ թուրքն է, որ չի ուզում մեր հետ ապրել։ Թուրքն է, որ նայում է մեզ փոխարինել այդ մեկ քառակուսի մետրի մեջ կամ մեկ Հիմա ինչպես անենք, որ մենք տեսնում ենք ոնց են մեզ փորձում թուլացնել, փորձել են միշտ թուլացնել, շարունակում են այդ նույն տրամաբան, այսինքն սա նորություն չէ հայ ազգի համար։ Հայ ժողովուրդը դա հրաշալի գիտի, արդեն արյան հիշողության մեջ էլ կա։ Բայց մոռանում է։ Դժվար թե, երևի գիտի, բայց խաբվում է երբեմն։ Հիմա նայեք, հիմա խաբվելու շրջան է։ Խաբվելու շրջան։ Հիմա այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ փորձում են մեր ժողովրդին մոռացության տալ իրենց անցյալը եւ իրենց ունեցած այդ ձեր ասած գենետիկական արդեն մտածը, որ թուրքը ուզում է մեզ ոչնչացնել։ Դա ստեղծում է վախ, վախ է ստեղծում, ճիշտ է։ Ասում են, չէ, իրանք ասում են, հակառակը պետք է ստեղծի երկիրդ պաշտպանելու, ազգդ պաշտպանելու ձգտում, ճիշտ է, գիտակցում։ Կա մի տարբերակ վախ փախչել, երկրորդ տարբերակը գիտակցել, որ դու պետք է պաշտպանես ինքդ քեզ ու մնում ես եւ պաշտպանում ես։ Ինչ էտապ ենք մենք հիմա ապրում։ Մենք հիմա ապրում ենք այն էտապը, որտեղ մեզ ուզում են համոզեն, որ այս թուրքը նույն թուրքը չէ։ Այս թուրքը խաղաղության պայմանագիր է ուզում ստորագրել, չի ստորագրել դեռ։ Ուզում է ստորագրել խաղաղության պայմանագիր։ Միայն մի քանի խոչընդոտներ կան, օրինակ, ինչպես Փաշազադեն ասեց, հայոց եկեղեցին խոչընդոտ է։ Ինչպես Էրդողանը ասեց, հայոց եկեղեցին խոչընդոտ է այդ խաղաղությանը։ Հիմա բերում են ժողովրդին, սալով են խաբում, որ դու, ժողովուրդ ջան, մենք եկել ենք, խաղաղություն ենք ուզում բերենք, բայց որոշ ռևանշիստներ կան մեր մեջ, օրինակի համար ԱԺԲ-ն, որ ասում է ոչ մի թիզ, եւ կա եկեղեցին, որը գնացել Շվեյցարիայում խոսում է գերիների մասին։ Այդ մեր գործն է, ասում է Նիկոլը։ Մենք կարանք խոսենք միայն գերիների մասին։ Եթե մենք չենք խոսում, ուրեմն մենք մի բան լավ գիտենք, որ չենք խոսում։ Դու ո՞վ ես, Գարեգին Բ, գնացել ես Շվեյցարիայում, գերիների մասին ես խոսում, եկեղեցիների մասին ես խոսում։ Եթե ես չեմ խոսում, դու իրավունք չունես խոսելու։ Դե համար Գարեգին Բ-ն ուզում է փոխել, հա, դուք այդպես եք։ Իհարկե, իհարկե, որտեղ սա նորից այս ամեն ինչը կապված է ինքնության հետ։ Իմիջիայլոց մենք ասում ենք, որ աշխարհքում մեկ ինքնության հարց կա, այո, այսօր աշխարհքում մեկ ինքնության հարց կա։ Մենք տեսնում ենք, որ ռուսերեն մայակ, չէ, հայերեն ոնց է մայակը։ Դե փարոսն է, եթե դուք մայակը նկատի ժամացույցի են հետ առաջ ճոճվում է, այո։ Մենք հիմա տեսնում ենք, որ աշխարհը ճոճվում է դեպի աջակողմյան։ Մայտնիկ եք ուզում ասեք, մայտնիկ, ռուսերեն։ Մայտնիկ, հա։ Ճոճվում է դեպի աջակողմյան, կրոնական, ավելի ճիշտ քրիստոնեական արժեքները վերականգնելու, ինչքանով դա ռեալ է կամ ինչքանով դա անկեղծ է, դա երկրորդական հարց է։ Ես ասում եմ, թե ինչ է կատարվում։ Գնում ենք դեպի աջակողմյան, կրոնական, քրիստոնեական արժեքների վերականգնում։ Հիմա այդ դրոշի տակ մենք տեսել ենք աշխարհը խաչակիրները ինչ արեցին միջին, ասեմ, Երուսաղեմում, չէ՞, խաչակիրները, այսպես ասած, այդ բաներով, բարձր գաղափարներով Երուսաղեմը ազատելով գնացին ավազակություն արեցին։ Դա լինում է, բայց գաղափարը հիմա այդ եմ ուզում ասեմ, մենք չենք կարող ասել, որ ահա սրանք էլ հիմա եկեղեցի աջ կողմն են գնում, հեսա ինկվիզիցիա է սկսվելու, կրոնական, քրիստոնեական, կարող է սկսվի, բայց չենք կարող այս գլխից ասել, բայց մենք տեսնում ենք, որ կա այդ շարժումը, եւ այդ շարժումն է, որ ինքնության հարցն է առաջ բերում աշխարհքով մեկ։ Իսկ մերը մի բան էլ ավել է, որովհետեւ մեր մոտ էլ ինքնությունը, որովհետեւ աշխարհքը ինքը իրեն ինքնությունը վերագտնելու գործընթացի մեջ է, մենք բացի դրանից ունենք նաև արտաքին արհեստական ազդեցություն մեր ինքնությունը աղավաղելու մեջ։ Սա է մեր տարբերությունը աշխարհքի հետ։ Պարոն Եղունիկյան, տեսեք, դուք ասում եք, այո, թուրքերը աշխատում են, հենց թուրքերն են աշխատում եկեղեցու դեմ, որպես ազգը համախմբող կառույցի ամբողջ աշխարհում ընդ որում, ոչ միայն Հայաստանի ներսին է դա վերաբերում, դա վերաբերում է Սփյուռքին եւս։ Սփյուռքում եկեղեցի են գնում ամեն կիրակի։ Եկեղեցում են հանդիպում, եկեղեցու շուրջն են։ Հիմա եկեք տեսնենք Սփյուռքի թեման, այսինքն դա ինչ է նշանակում, հաջորդը լինելու է Սփյուռքը։ Եթե այստեղ մենք Փաշինյանը վեհափառ է փոխում, ասում է, այս վեհափառը լավը չի, նոր վեհափառ է պետք, Սփյուռքը չես կարող փոխել, թե Սփյուռքն էլ պետք է ասել, սա լավ Սփյուռք չի, ես նոր Սփյուռք կձևավորեմ։ Սփյուռքի դեմ պայքարը ինչպես եք տեսնում։ Սփյուռքի դեմ պայքարը արդեն շուտվանից է սկսել, իմիջիայլոց, նոր չէ։ Սփյուռքի դեմ պայքարը շատ կոպիտ է հնչում, բայց փաստորեն մենք դրա մասին ենք խոսում։ Ես լսում եմ դա։ Լսում եք եւ ասում եք, ինչպես թե Սփյուռքի դեմ պայքար։ Ուր եկանք հասանք, որ դրա մասին ենք խոսում հիմա։ Դժբախտաբար։ Եկեք ես հիշեցնեմ, որ Սփյուռքի դեմ պայքարը դեռ սովետական ժամանակ, սովետական KGB-ն ոչ թե նայում էր պայքարեր Սփյուռքի դեմ, այլ թե փորձում էր Սփյուռքի բոլոր ղեկավար մարմիններում իր ագենտուրան տարածեր, որպեսզի Սփյուռքին ղեկավարեր։ Հետևաբար Սովետական Միությունը թափանցեց Դաշնակցության շարքերը, Միացյալ Նահանգներում, որտեղ ես, գիտեք, 40 տարի ապրել եմ, թափանցեց Դաշնակցության շարքերը իր գործականների միջոցով, որպեսզի Սփյուռքին ղեկավարի։ Երբ որ Ղարաբաղ շարժումը սկսեց, Դաշնակցությունը հրահանգ ստացավ, որ պետք չէ Ղարաբաղը պահանջենք։ Պատկերացնում եք, եւ Ամերիկայում Դաշնակցությունը դեմ էր, որպեսզի Հայաստանը անկախանա, Ղարաբաղ միացվի եւ այլն եւ այլն։ Սա այդ ղեկավարման բան է։ Իսկ քանդելու պրոցեսը սկսեց հենց Լևոն Տեր-Պետրոսյանից։ Այն ժամանակ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը Սփյուռքին համարեց նարինջ ուտողներ եւ դրվեց Սփյուռքի վրա այն պիտակը կամ այն պարտականությունը, որ փողը տվեք, բայց ձեն չհանեք։ Դուք մեր հետ մեր գործերի մեջ չխառնվեք։ Սա ներքին պետականության գործ է։ Եթե ուզում եք խառնվեք, եկեք ստեղ ապրեք։ Դու հայ ես, լավ է, ու քո հայությունը փող տալով որոշի։ Չես կարող դու մասնակցես, այսպես ասած, գաղափարախոսության կամ ապագայի մասին խոսելու, թե ինչ կանեք, ինչպես կանեք։ Ու Սփյուռքին այն ժամանակվանից, սա իհարկե բանի գործը չէ, Թուրքիայի գործը չէ, բայց Թուրքիային շատ ձեռնտու էր դա։ Թուրքիան միշտ է փորձել Սփյուռքին առանձնացնել։ այս քանի Հայաստանը անկախ է, Թուրքիան միշտ հայտարարություններով բացահայտ, որ ասելով որ գիտեք մենք Հայաստանի հետ լեզու գտնենք, բայց այդտեղ Սփյուռքն է խանգարումը։ Որովհետև մենք միշտ ասել ենք Հայաստանը ուժեղ է իր Սփյուռքով, նաև որովհետև Սփյուռքը չէր թողում, եթե Հայաստանը պիտի դիվանագիտական մանևրաներով, ասենք թե մի կլոր սեղանին նստած ժամանակ Թուրքիայի հետ դեմ դիմաց, կարող է ցեղասպանության հարցը առաջ չքաշեր, կամ ասել դրա մասին չենք խոսում, այդ էջը մի հատ փակենք, գնանք առաջ, Սփյուռքը այդպես չէր անում։ Եւ այնտեղ որոշ չափով կար չխոսված համաձայնություն Սփյուռքի եւ իշխանության։ Ինչ փոխվեց Նիկոլ Փաշինյանի օրոք։ Այդ չխոսված համաձայնությունը կամ չպայմանավորված համաձայնությունը, որ կար, որ դուք թուրքին Սփյուռք, դուք Թուրքիային ճնշում եք ցեղասպանությունով բանով, բայց մենք այստեղ կնստենք իրենց հետ սիլիբիլի կանենք, սա չխոսված համաձայնություն էր։ Սա խախտվեց Նիկոլ Փաշինյանի օրոք։ Եւ այսօր Նիկոլ Փաշինյանը իր Սինանյան է, կարծեմ, չէ, երբ որ նախարարությունը փոխեցին Սինանյան։ Սինանյան, փոխեցին ենթակա կառույցին, վարչապետին, նրա նպատակը եւ նրա գործունեությունը, եւ սա ես չեմ միայն որ ասում եմ, նրա գործունեությունը ամբողջ Սփյուռքով մեկ, Սփյուռքի ավանդական կազմակերպություններին տարանջատել եւ պառակտում ստեղծելն է։ Սփյուռքը ի սկզբանե սառը պատերազմի ժամանակ բաժանվել էր երկու մասի։ Սառը պատերազմի մասնակիցների, կողմնակիցների կողմերով։ Մեկը, այսպես ասած, դրա համար որոշ տեղեր էջմիածնական եկեղեցին եւ անտելեսական եկեղեցին ներկայություն ունեն, որովհետեւ անտելեսական, այսպես ասած, արևմուտքն էր, էջմիածնականը սովետական միության ենթակա եկեղեցին էր։ Իհարկե անկախությունից հետո այդ բանը էլ պետք չի լիներ, բայց իներցիայով շարունակվում էր։ Եվ հիմա ինչ են անում։ Հիմա բացի նրանից, որ արդեն 70 տարի է այս սփյուռքյան կազմակերպությունները լավ կամ վատ իրար հետ համագործակցում էին, լինի Հայ Բարեգործական Միությունը, Դաշնակցությունը, երկու եկեղեցիները, Անտիլիասը, Էջմիածինը համագործակցում էին, նույնիսկ ցեղասպանության հարցի շուրջ ոչ թե համագործակցում էին, այլ թե միասին էին աշխատում ամբողջովին եւ հաջողություններ էին ունենում։ Հիմա Նիկոլ Փաշինյանի նպատակը այս կազմակերպությունների միջև պառակտում ստեղծելն է։ Դրա համար երբ որ Սինանյանը գնում է որոնց է մի սփյուռքի երկիր քաղաք, այնտեղ նա փորձում է շրջանցել այս ավանդական կառույցները, Հայ Բարեգործական Միությունը, Դաշնակցությունը եւ այլն, ռամկավարներին, հնչակյաններին, եւ փորձում են նրանց շրջանցել եւ նոր տեղափոխված Հայաստանից հայկական դեռ չստեղծված գաղութը ստեղծել մի նոր գաղութ հայաստանցիներով։ Այսինքն իմ ասածն է, նոր սփյուռք ձևավորել, Այո, հայաստանցիներով ստեղծված նոր գաղութ, որոնք աշխատում են հին սփյուռքի դեմ։ Ու այսպես պառակտում ստեղծելով բաժանի եւ տիրի, Նիկոլ Փաշինյանի նպատակն է, իմ կարծիքով, ըստ Էրդողանի հրահանգի, որտեղ Էրդողանը համարում է, որ սփյուռքը եւ եկեղեցին համար առաջի թշնամիներն են հայ-թուրքական բարեկամության, դրա համար էս պետք է երկուսին չեզոքացնի, դե եկեղեցի մասին արդեն խոսեցինք, սփյուռքի վերաբերյալ էլ իրենք ստեղ նաև իմ կարծիքով, չէ, բայց ես կարծում եմ, որ չեն հաջողվի, իրենք փորձելու են եկեղեցին, հայաստանյան Էջմիածին եկեղեցին սահմանափակեն այդ 28,000, 29,000 քառակուսի մետրով։ Դրանից դուրս սփյուռքին քանդելու համար, որտեղ սփյուռքին եկեղեցին էր միասնական պահում, սփյուռքին քանդելու համար պետք է աղանդավոր եկեղեցիներ ստեղծել։ Իսկ ի՞նչն է աղանդավոր եկեղեցին։ Այն հայ առաքելական եկեղեցին, որը չի ենթարկվում կաթողիկոսին եւ Էջմիածնին, նա աղանդի բառի իմաստով դառնում է աղանդավոր։ Հիմա եթե շատ ճնշեն, Ռուսաստանի եւ Նախիջևանի առաջնորդը Գարեգին Բ-ի եղբայրը, ինչ էր անունը։ Եզրաս։ Ներսես։ Եզրաս, հա։ Եզրասը։ Եզրասը կարող է վաղը, եթե այստեղ Նիկոլ Փաշինյանին հաջողվի եկեղեցին պառակտել, Գարեգին Բ-ին հեռացնել, Եզրասը այնտեղ կասի, որ մենք էլ Էջմիածին չենք ենթարկվում, մենք առանձին թեմ ենք եւ կդառնա ինչպես որ Պոլիսն է կամ Երուսաղեմը։ Իրենք սիմվոլիկ Էջմիածինը կհամարեն որպես մայր աթոռ, բայց ռեալ գետնի վրա ոչ մի կապ չեն ունենա Էջմիածնի հետ։ Սա վտանգավոր զարգացում է։ Վտանգավոր զարգացում է, եւ ես կարծում եմ հենց առաջի պառակտումը, որ լինելու է Հայաստանից դուրս, դա կարող է լինել հենց Ռուսաստանում։ Սա իմիջիայլոց Մոսկվային էլ է ձեռնտու, որովհետեւ այդ ձևով Մոսկվան ունենում է ուղղակի ազդեցություն։ Ճիշտ է, հիմա ասում են, որ Եզրասը KGB-ի բան է եւ այլն, եւ այլն, որ հիմա էլ կա, այո, բայց պաշտոնապես Էջմիածնին է ենթարկվում։ Իսկ եթե դու հիմա այդ այլ վերցնես Մոսկվայի, Ռուսաստանի թեմից, այդ Ռուսաստանի թեմը ամբողջովին ենթակա է լինում Կրեմլին։ Դե հիմա տեսեք, դուք ձևակերպման մեջ օգտագործեցիք սա՝ հայ-թուրքական բարեկամության համար մեկ թշնամիներն են եկեղեցին եւ Սփյուռքը, ասացիք։ Ըստ թուրքերի։ Էրդողանի, ըստ Էրդողանի, դուք Էրդողանին ասացիք։ Այստեղ դիտարկվում է այսպես, նորից բերում եմ հիմնական վեճերը, ժողովուրդը ոնց է իրար հետ վիճում։ Մեկը ասում է հայ, թուրքը, այո, թուրքերը փոխվել են, ժամանակները փոխվել են, Եվրոպան եւ Արևմուտքը հիմա մեզ սատարում է եւ սատարում է հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը, սա առաջին թևն է, եւ հայ-թուրքական բարեկամությունը թիվ համար առաջին խնդիրն է, որ մենք պետք է լուծենք, եթե մենք թուրքերի հետ բարեկամացանք, այլևս խնդիր մենք չենք ունենա։ Ճիշտ է, այսպիսի տեսակետին ծանոթ եք։ Երկրորդ տեսակետը ասում է՝ թուրքը չի փոխվի երբեք եւ մի խաբվեք այդ հայ-թուրքական հարաբերություններին եւ տուրք մի տվեք, մի զոհաբերեք հայ-թուրքական հարաբերություններին ոչ եկեղեցին, ոչ Սփյուռքը։ Հիմա ոնց ենք մենք երկրորդին համոզում, այսինքն դուք երկրորդ տեսակետի կողմնակից եք։ Այո։ Ինչպես եք դուք բացատրում, այսինքն մեզ լսողին, որ այո, դա վտանգավոր է զոհաբերել հայ-թուրքական հարաբերություն։ Ինչու է, իմ հարցը այսպես, ինչու եք այդպես համարում։ Ինչու չեք վստահում, որ Արևմուտքը հայ-թուրքական հարաբերությունների գարանտն է, երաշխավորն է, նա հրում է, բրդում է թուրքերին եւ հայերին դեպի իրար եւ ասում է՝ դուք բացեք ճանապարհները, դուք ամեն ինչ լավ է լինելու ձեզ մոտ։ Ինչու դուք չեք հավատում այս ճանապարհին։ Որովհետև ես գոնե այս Նիկոլ Փաշինյանի իշխանության լինելու 7-8 տարիների ընթացքում ես տեսել եմ, որ Նիկոլ Փաշինյանը ասում է մի բան եւ չի կատարում, իր խոսքերը սուտ են, չկա ոչ մի բան, որ ինքը ասել է եւ կատարել է։ Սուտը շատ է։ Բայց միաժամանակ ես տեսնում եմ, որ Ալիևը ինչ որ ասում է, կատարում է։ Կամ ինչ որ ասում է, իր մոտ դու կարող է կասկածանքով մոտենաս իր ասածին, կարող է հեչ դուր չգա, որովհետև քո ինքնության դեմ բաներ է ասում, բայց տեսնում ես, որ ճիշտ է ասում ինքը, որովհետև իր ասածը ինքը կատարում է։ Այստեղ պրոբլեմը մեր համոզելու, որովհետև համոզվելու համար ժողովուրդը պետք է տեղեկացված լինի։ Երբ որ ինքը այս երկու պատկերները, բայց մեր ժողովուրդը ինչպես որ ես եմ սա անում, այսպես չեն անում։ Իրենք բեսեդկայի մակարդակով են մտածում։ Բայց երբ որ դու գոնե այսպես անես, մի հատ վերցնես մի թուղթ, մեջտեղից գիծ քաշես եւ դնես Նիկոլը ինչ է ասել եւ ինչ է արել, մյուս կողմը դնես Ալիևը ինչ է ասել եւ ինչ է արել։ Եւ եթե դու այդ դնես այդ սև ու սպիտակի վրա, այդ թղթի վրա այդ երկու կողմը, կնկատես, որ Նիկոլը արել է այն, ինչ որ Ալիևն է ասել, Նիկոլը այն, ինչ որ ասել է, որ կանի, չի արել, Ալիևը ինչ որ ասել է, որ պիտի անի, արել է։ Սա երբ որ դու տես դնում ես այդ սև ու սպիտակ թղթի վրա աչքդ տեսնում է, այ դու արդեն քեզ համոզում ես։ Բայց դժբախտաբար ես ինչքան էլ որ սա ասեմ, եթե հայ մարդը այդ չանի ինքը, դա անպայման թղթի վրա պետք չի անի, մտային է կարող անի։ Եթե ինքը հիշողության այնքան լավ է ու կարող է մտքով 10 բան շարի էս կողմը, 10 բան շարի դիմացի կողմը ու հայեմատի, գալու է նույն եզրակացության։ Եվ այստեղ իհարկե ես շնորհակալ եմ Էրդողանին էլ Ալիևին անկեղծ լինելու մեջ։ Հա, բայց դուք նորից ես այդ հարցը Որտեւ իրենց բարձրացնում եմ։ անկեղծությունն է, որ տալիս է իմ արգումենտի ուժ է տալիս։ Ուժ է տալիս, այո։ Նորից վերադառնանք, Էրդողանի պահանջն է, ասում է, եթե դու ուզում ես, դե գիտենք այն պահանջը, որ Ադրբեջանի հետ, թուրք ասելով մենք նկատի ունենք թուրքերին եւ ադրբեջանցիներին, կարծում եմ բոլորի համար հասկանալի է, որովհետեւ Թուրքիան ի սկզբանե եւս, բացի այլ հանգամանքներից, ի սկզբանե եւս ասել է, Ադրբեջանի հետ հարցերը դուք լուծես, նոր հայ-թուրքական հարաբերությունները մենք կարգավորենք վերջնական, ճիշտ է։ Բարի, եթե դուք էլ եք ասում, որ Էրդողանը պայման է, չդրված պայման է, բայց պայման է մեր զոհաբերությունը, ուժեղ եկեղեցի եւ ուժեղ սփյուռքը, դա մեր գործն է, մենք զոհաբերում ենք թե չէ, ճիշտ է։ Հարցս հետեւյալն է։ Պարտադրված է Հայաստանը զոհաբերել, անպայման պետք է զոհաբերվի, որպեսզի խաղաղ ապրի իր տարածքում։ Տեսեք, ուր է հասցնում խոսակցությունը Փաշինյանը այսօր եւս, եթե գիտեք, Փաշինյանը ելույթ է ունեցել եւ ասել է, որ վիրտուալ խոսակցություն է ունեցել պատմական Հայաստանի հետ, պատմական Հայաստանը իրեն ասել է. մի գնացեք իմ ճանապարհով, Հայաստանի Հանրապետությունը մի դարձրեք պատմական Հայաստանի մաս, որովհետեւ նա իրական, սա իրական պետություն է, նա իրական պետություն։ Այսինքն Փաշինյանը ասում է, եթե մենք ուզում ենք խաղաղ ապրել, ուրեմն մենք պետք է մոռանանք, մոռանանք, մի գնացեք իմ ճանապարհով, ինչ է նշանակում, պատմական Հայաստանը ասում է մի գնացեք իմ ճանապարհով, ճիշտն ասած, ինձ համար մի քիչ բարդ է հասկանալը։ Փաշինյանը երևի, ոչ թե երևի, այլ հաստատ չի կարդացել Ուիլսոնի, Ուիլսոնյան Հայաստանի ստեղծման պատճառների մասին, որովհետև երբ որ Ուիլսոնյան մանդատը ստեղծվում էր, այնտեղ մի շատ կարևոր անգլերեն բառ կա, որը հայերեն ես կթարգմանեմ, viable state, կենսունակ պետություն։ Երեք պետությունները կարող են լինել կենսունակ եւ ոչ կենսունակ։ Երբ որ պետությունը կենսունակ չի, ինքը պետականությունը կորցնում է։ Նույն քառակուսի մետրը Շվեյցարիայի կարող է կենսունակ պետություն լինել, բայց դու տեղափոխես այդ քառակուսի մետրը, տնես Միջին Արևելքում, ծով չունեցող տարածքում, կենսունակ չի լինի, երբ որ նա շրջապատված է թշնամիներով։ Ինչու էին Վիլսոնյան մանդատի քարտեզները եւ բաները այդպես արվել, որովհետեւ դա էր դրված հարցը, որովհետեւ Հայաստանը պիտի լինի կենսունակ պետություն, պետք է ունենա ելք ծով։ Եւ հիշեցնեմ ես մեր լսողներին, որ նախնական Վիլսոնյան մանդատը կամ քարտեզներում կար նաեւ Կիլիկիան, բայց քանի որ Եղեռնի ժամանակ Կիլիկիան դատարկվեց եւ հայ չկար, Վիլսոնը հասկացավ, որ չի կարող դա հիմա միացնել, որտեղ այնտեղ հայ չի մնացել, բայց արևմտյան Հայաստանում կամ արևելյան Թուրքիայում դեռ հայերը շատ էին։ Դրա համար ինչ արեց Վիլսոնը, վերցրեց եւ Կիլիկիան դրեց ֆրանսիական մանդատի տակ, անպայմանով, որ չեմ հիշում 10 տարի թե 20 տարի հետո պիտի տրվեր Կիլիկիան ֆրանսիացիների կողմից Հայաստանի Հանրապետությանը, որը լինելու էր Վիլսոնյան, այսպես ասած, բանը, որտեղ 20 տարի հետո արդեն Հայաստանը կարող էր Կիլիկիային էլ տեր կանգնել, բայց 18 թվին, 16 թվին չէր կարող Կիլիկիան։ Սա ինչի ասացի viable, ես այստեղ viable state-ի հարցն էի ուզում բերել, որ Հայաստանը այսօրվա Նիկոլ Փաշինյանի հետ ժեշտի կտորը բռնած բանով, քարտեզով, իրական ասած Հայաստանով viable state չի։ Նա կարող էր այդ Հայաստանը սովետական միության մաս կազմող վարչատարածքային միավոր լինել եւ գոյատևեր, եւ Հայաստանում մատենադարան սարքեին, ինչ եմ անում, օդանավակայան անեին սովետի հովանավորության տակ, բայց որպես անկախ պետություն Հայաստանը չի կարող լինել կենսունակ երկիր։ Սա նորից եմ ասում, ես չեմ ասում, սա դեռ 15 թվին Վիլսոնյան մանդատի մասնագետները, երբ որ այդ քարտեզները գծում էին, երբ որ Տրաբզոնը տվեցին Հայաստանին, որը պատմական հայկական հող չէ, եկեք հիշենք սա, հա, Տրաբզոնը պատմական հայկական հող չէ, բայց տվեցին Հայաստանին ինչի համար, որպեսզի viable state լինի, որ կենսունակ լինի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այդ ժեշտի կտորը բռնելով, ասելով սա իրական է, նա անտեսում է այս աքսիոմա, ասեմ, բնական բանը, որ դու չես կարող բնության դեմ պայքարես, դու չես կարող այդ մարդկանց, եթե թուրքը քո հողում է ուզում ապրել, Գյոքչայում է ուզում լողանալ, եթե Երևանում է ուզում մզկիթ կառուցել նոր եւ հիներն էլ վերականգնել, 300 հազար էլ ադրբեջանցի է ուզում բերել, դու սրա, սա նորից եմ ասում, շնորհակալ եմ, որ Ալիևը այս բաները ասում է, նա տալիս է ինձ զենք, որով ես կարող եմ իր դեմ պայքարել։ Բայց եթե մեր, չասեմ, այստեղ հիմակվա ղեկավարությունը սա անտեսում է եւ նորից խաղաղության դրոշակը, սպիտակ դրոշակը բարձրացնելով կարծում է ամեն ինչ լավ կլինի, ինչ ասեմ, մեր ժողովուրդը իմ կարծիքով իմաստուն է։ Ալտերնատիվը ո՞րն է։ Ինչ եք առաջարկում։ Ալտերնատիվը առաջարկի համար պետք է առաջարկին այս իշխանությունները չլինեն, որովհետև այս իշխանությունների օրոք ոչ մի ալտերնատիվ չկա։ Սա է իրենց ալտերնատիվը, իրենք ուրիշ ալտերնատիվ չեն նայում։ Հետևաբար պետք է այս իշխանությունը չլինի, ինչ պայմաններում դա էական չէ, ով կգա, դա էլ էական չէ։ Դե այստեղ էլ է փակուղի, ասում են, սա չլինի, եթե ոչինչ չես առաջարկում, ինչ վստահություն ունես, որ այլ ճանապարհով է գնալու Հայաստանը։ Չէ, այլ ճանապարհը, գիտեք ինչ, Հայաստանը առաջ նույն այդ, ներողություն, որ հիշեցնում եմ, Մերժիր Սերժիրի, Սերժ Սերժինի տրամաբանությունն է, այդ Դե փակուղին է։ Այո, Մերժիր Սերժի հետո։ Չէ, հենց դա որ երբ որ Նիկոլ Փաշինյանը մերժում էր Սերժին, ինքը ասում էր, թե ինչ պիտի անի, բայց ինչպես խաբեց ժողովրդին, չարեց դա։ Որտեղ Մերժի Սերժինը ոչ թե Սերժն է իր մերժում, այլ թե Սերժիզմն է իր մերժում։ Իզմը պետք է ավելացնենք վերջը։ Իսկ ինչ էր Սերժիզմը։ Սերժիզմը 30 տարվա այդ նույն սիստեմն էր։ Դու հետևաբար, երբ որ մերժում էիր Սերժին, Սերժի կարած կոստյումը պետք է չհագնեիր, սահմանադրությունը։ Դու պետք է այդ համակարգից դուրս գայիր, նոր համակարգ մտնեիր, պետք է տարանջատեիր ուժերը։ Այսինքն դուք պայմաններն եք ասում, այն ալտերնատիվն եք ասում, ալտերնատիվը պետք է եթե այս իշխանությունը չլինի, պետք է փոխել, պետք է ժամանակավոր կառավարություն, ժամանակավոր կառավարություն պետք է ստեղծվի անցումային, որի նպատակը պիտի լինի անցումայինը ինչ է, դու մի սիստեմից մյուս սիստեմին ես անցնում։ Մենք երբևիցե սովետական սիստեմից դեպի դեմոկրատական, ժողովրդական սիստեմ չենք անցել։ Մենք այսպես մեջտեղը, հա, խաղացել ենք։ Բաստիոն ենք ժողովրդավարության, բայց ծեծ ու ջարդով ենք մեր ժողովրդին փողոցներում բան արել։ Ոստիկանությունը, հա, մեծացրել ենք, նոր գվարդիաներ ենք ավելացնում։ Սա ժողովրդավարության նշան չէ։ Սա հակառակը, բռնապետության նշան է։ Հետևաբար այս անցումային իշխանությունը պետք է առաջի հերթին այնպես անի, որ իշխանությունը մեկ մարդու ձեռք չմնա։ Մրցակցություն պետք է ստեղծի տարբեր կառույցների միջև։ Պետք է տարբեր կառույցներ անկախ լինեն, չենթարկվեն։ Պետք է այսպիսի խոսք ասողին վայրկյանական ձերբակալեն։ Երբ որ ասում է, որ որ մեկ դատավորն է, որ կարող է իմ ասածս չանի, այդ անձին օրենքով, օրենք պետք է անեն, որ այդպիսի արտահայտություն ասող պետք է վայրկյանական ձերբակալեն։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Վերջում հիշեցնեմ, ես սկզբում ասեցի, բայց կարծում եմ, որ քանի որ ձեզ հրավիրել եմ, ճիշտ կլինի, որ ես նորից հնչեցնեմ ազգային ժողովրդական բևեռի նախաձեռնած այդ թելեթոն դրամահավաքի ուրեմն մասին, ամսի 6-ին, ամսի 5-ին, ինչ որ ժամեր եք նշել Լոս Անջելեսում, հա, որքան հասկացա։ Թելեթոնը Լոս Անջելեսում է, բայց դրամահավաքը Լոս Անջելեսի ժամանակով եք պարզապես նշել, բայց դա միայն Լոս Անջելեսին չի վերաբերում, ճիշտ է։ Ահա։ Եվ ասում եք, որ այդ դրամահավաքը ազգային ինքնության պահպանման, հանրային համախմբման եւ դիմադրողականության վերականգնման համար եք անցկացնում, եւ վերջի ձևակերպումն է, սա պարզապես դրամահավաք չէ, ասում է ազգային ժողովրդական բևեռը, ժողովրդավարական բևեռը, այլ քայլ է աղետից դեպի վերածնունդ։ Մեկ խոսքով, 2 րոպե է մնացել, ինչով այդ դրամահավաքը պետք է նպաստի աղետից դեպի վերածնունդ կամ, չգիտեմ, վերականգնում, դիմադրողականության վերականգնում։ Ինչ պետք է անի ԱԺԲ-ն։ ԱԺԲ-ն իսկապես իր առաջ նպատակ է դրել, որպեսզի այդ դիմադրողականությունը բարձրացնել, որպեսզի, որովհետև մենք ջրբաժանի ենք, ինչպես ասացինք, կամ աղետ ենք գնում, կամ Հայաստան չի լինելու, կամ Հայաստան լինելու է մեծ, հզոր եւ բարգավաճ։ Սա է մեր առաջ դրված ճանապարհը։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ սա պիտի։ Մենք կարող ենք հզոր, բարեկեցիկ Հայաստան ունենալ այն դեպքում, երբ որ մենք մեր ինքնությունը պահպանենք, դիմադրենք բոլոր այն քայլերին, որը իշխանությունները կամ մեր թշնամիները անում են, որպեսզի մեր դիմադրականությունը գցեն, եւ պայքարն է, որ մեզ կբերի այդ վիճակին։ Իսկ պայքարելու համար շատ գաղտնիք չեմ ասելու, այսօր այս աշխարհքում ամեն ինչ ֆինանսներով է որոշվում։ Ազգային ժողովրդական բևեռը այն կազմակերպությունն է, որ ամբողջովին հիմնված է իր ժողովրդի կողմից նվիրատվությունների հիման վրա։ Մենք նվիրատվություն բառը փոխարինում ենք հիմա ներդրում բառով, ներդրում քո ապագայի մեջ, ներդրում քո պետականության մեջ, որովհետև նվիրատվությունը շատ ժամանակ հասկացվում է որպես բարեգործություն։ Նվիրատվություն է արել, 100 որբ է պահել։ Ազգային ժողովրդական բևեռը այդ գործի մեջ չէ։ Ազգային ժողովրդական բևեռը դա նվիրատվությունը որպես ներդրում է մեր ապագայի համար որոշում։ Եւ հիշեցնեմ մեր լսողներին, որ ազգային ժողովրդական բևեռը միայնակ կազմակերպությունն է Հայաստանում եւ կարող եմ ասել Հայաստանից դուրս, որը դրամահավաք է անում քաղաքական նպատակով, բաց, թափանցիկ, առանց որևէ մի սև գումարներ ստանալու, առանց որևէ մի գրանտներ օտար երկրա գործակալական կամ ոչ գործակալական, սորոսական կամ ոչ սորոսական գումար, եւ երրորդն էլ այսպես կոչված օլիգարխների սև եւ կեղտոտ փողերով չենք աշխատում։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ Կարո Եղնուկյանի հետ էինք զրուցում, զրուցվարում էի ես, Գայանե Առաքելյանս։ Բարին ընձեզ։